9-րդ հրաշալիք շաբաթաթերթի եւ հեռուստախաղի բազմաթիվ ընթերցողներ եւ հեռուստադիտողներ հետաքրքրվում են, թե ինչու է թե թերթը եւ թե հեռուստախաղը կոչվում 9-րդ հրաշալիք։ Պարզաբանելու համար մի քիչ առաջ գնա։ 9-րդ հրաշալիք շաբաթաթերթում ես տպագրեցի Հայաստանի Հանրապետության 40 ձեռակերտ եւ անձեռակերտ հուշարձանների լուսանկարներ եւ առաջարկեցին ընթերցողներին, որ դրանցից ընտրվեն Հայաստանի Հանրապետության 7 հրաշալիք խորհրդանիշները։ Եվ ահա, ստացվեց այսպիսի պատկեր։ Առաջին տեղում է Արարատ Սարը Նոյան Տապանով, Հայ ժողովրդի հավերժության խորհրդանիշ, Հայկ Նահապետ, Հայ ժողովրդի նախահայր, ազատատենչության եւ սկզբի խորհրդանիշ, Սևանա Լիճ, Ծովիստով երազանքի եւ մաքարման խորհրդանիշ, Հայոց Այբուբեն, Մեսրոպ Մաշտոց Մատենադարան, Իքնության եւ հոգեոր անկախության խորհրդանիշ, Գառնիի տաճարը Անահիտ Աստվածու հովանավորությամբ, Եթանոսության եւ Հին Աստվածների խորհրդանիշ, Էջմիածնի Մայր տաճարը Սուրբ Վարդան, Քրիստոնեության եւ Նոր Հավատքի խորհրդանիշ, Սասունցի Դավիթ, Պայքարի, Գոյատևման, Կամքի եւ Ծռության խորհրդանիշ։ Սրանցից դուրս մնացածը 8-րդն են։ 8-րդներից դուրս միակը դա 9-րդն է, որը ըստ ձևավորման կարդացվում է նաև 9-րդ ալիք, այսինքն որևէ երևույթի, տվյալ դեպքում հայոց լեզվի, ամենաբարձր վերելքի խորհրդանիշ եւ միաժամանակ ահավոր վտանգի խորհրդանիշ, քանի որ բարձրությունը եւ վտանգը քույրեր են։ Այս է պատմությունը հրաշալիքի, որը 9-րդ, որը միակ։ Եթերում կրկին 9-րդ հրաշալիքն է։ Բարև ձեզ։ Դա նշանակում է, որ մենք հաղթարել ենք բազմաթիվ խոչընդոտներ եւ կրկին միասին ենք։ Այժմ այստեղ, այս դահլիճում մենք կփորձենք տեսնել, թե ովքեր են ավելի արագ կողմնորոշվում հայրենի մեջ, ավելի հնարամիտ են եւ ավելի սնարամիտ։ Ամբիոնների մոտ առաջին երյակն է, ողջունենք։ Եվ ծանոթանանք, խնդրեմ, առաջին խաղամբիոն Պետրոսյան Տիգրան, Տուրիզմի եւ էքսկուրսիաների Հայկական Հանրապետական խորհուրդ, ինժեներ։ Դուք վաղուց եք 9-րդ հրաշալիքի բարեկամ։ Ոչ, 17-րդ համարից սկսած։ Եվ ինչ կարծիքի եք։ Գովելի է։ Հայրենի մասին ինչ կարող եք ասել։ Հայրեն լեզվի։ Այո, ինչ է ձեզ համար հայրեն։ Հայրենը առաջին հերթին իմ մայրենին է։ Հայրենը մայրենին է, լավ է։ Վերջին ժամանակներս պետք է նշենք, որ հայրենը իր արժանի տեղը չէր գրավում, բայց հիմա կարծես թե շարժ կա, լավ է։ Դուք այսօր ձեզ դուր գալիս է Երևանի դեմքը, նկատի ունեմ ցուցանակները, գովազդները։ Ինչ խոսքը, կարելի էր միայն հայերենով գրել ամեն ինչը, բայց բաց չէ նաև օտարալեզու տարբերակը ունենալը, ասենք անգլերենը, բայց բոլոր դեպքերում գերադասելի է հայերենը։ Շատ բարի, երկրորդ խաղամբիոն խնդրեմ։ Ալիս Աբրահամյան, Հայաստան Դեսիվ Գրականության ուսուցիչ։ Նույն հարցը ես ուզում եմ ձեզ տալ։ Գոյություն ունի լեզվի պետական տեսչություն, որը բազմաթիվ հորդորներով, բազմաթիվ ստուգումներով, վերահսկումներով կարողանում է ինչ-որ չափով կարգավորել այդ երևույթը Երևանի։ Ցուցանակներ, գովազդներ, անգլերեն, ձեր կարծիքով, այո, դուք որպես ուսուցչուհի, հայրենի ուսուցչուհի մասնակից, ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ ասենք մեր խանութպանները, մեր վաճառականները
իրենց խանութների ճակատներին հպարտորեն ասեն գրում են անգլերեն, բայց ամաչում են գրել հայերեն։ Ինչն է, ինչ հոգեբանական պատճառ կա, դա գավառականությունն է, թե ընդհակառակը։ Գիտեք ինչ, ցանկացած մարդ առաջին հերթին պիտի լեզուն սիրի, հետո նոր օտար լեզուն։ Ճիշտ է, մեր ժողովուրդը ունի մի ասույթ, որ ասում է, որքան լեզու գիտես, այնքան մարդ ես, բայց առաջին հերթին, եթե մենք տեսնում ենք օտարամոլ ցուցանակներ, խանութների ցուցափեղկերում, բնականաբար չգիտեմ, երևի ես որպես մասնագետ այս տեսանկյունից ենք ունեցել դիտում, ես չեմ կարողանում լավ բան մտածել տվյալ ասենք խանութի տիրոջ մասին։ Շատ բարի։ Առաջին հերթին պիտի դու բարձրացնես քո լեզուն, որպեսզի օտար ազգը քեզ հարգի, հետո նոր դու հարգի սիրի։ Շատ շնորհակալություն, մենք նույն կարծիքին ենք։ Երրորդ խաղանդիան։ Հովհաննես Դավթյան, Գալիք համալսարանի 5-րդ կուրսի ուսանող իրավաբան։ Իրավաբան եք։ Շատ բարի, նույն թեման մենք ուզում ենք շարունակել։ Դուք տեղյակ եք, քաղաքապետարանը վերջերս մի հրաշալի որոշում ընդունեց ցուցանակների եւ գովազդի վերաբերյալ ընդհանրապես, որ Երևանում մինչեւ հունիսի 1-ը պիտի բոլոր օտարալեզու ցուցանակները զուգորդվեն նաեւ հայերենով։ Ինչ կարծիք եք քաղաքապետարանի այդ որոշման մասին, դա ճիշտ էր, ուշացած էր, թե ժամանակին էր։ Երևի ուշացած էր, ըստ ինձ դա ուշացած էր։ Դա մեկ տարբերակը, երկրորդ տարբերակը իմ համար նաև որ այս բոլորը ժամանակավոր են, որովհետև եվրոպացիները չեն մեզ մոտ առևտուր անելու, այլ մեր ժողովուրդը, այնպես որ նախ եւ առաջ մայրենին, որպեսի չխառնվենք օտար ցեղին, այսպես ասած, չկորչենք ապագայում։ Մեր մայրենի լեզուն նոր կարելի արդեն անգլերեն, ֆրանսերեն եւ շատ բարի, այսինքն դուք ողջունում եք քաղաքապետարանի այդ հրաշալի որոշումը, մենք բոլորս ողջունում ենք այդ որոշումը։ Ուզում եմ ներկայացնել մյուս մեր գործընկերներին։ Այսօրվա մեր գործընկերներից է, ձեր ուշադրությունն եմ հրավիրում վահանակի վրա, Ռադիո Լաստոն։ Լուրեր, շուրջօրյա գովազդ, շուրջօրյա բարձրորակ երաժշտություն։ Դա Հայաստանից տրվող 106 և կես հաճախությամբ ռադիոկայան է, իսկապես բարձրորակ երաժշտություն։ Ես օրինակ շատ եմ լսում, ես սիրում։ Մեր մյուս գործընկերն է այսօր Մետրո Դիզայնը։ Դուք մետրոյից օգտվում եք։ Այո։ Ինչ կարծիք եք, ասենք, եթե դուք նստում եք վագոնների մեջ, կարծում եք մետրոյում գտրված գովազդները։ Բավականին շատ են։ Բավականին շատ են։ Այդ բոլորը կազմակերպում է Մետրո Դիզայն գովազդային գործակալությունը։ Ողջունենք Մետրո Դիզայն գովազդային գործակալությունը։ Չնայած մետրոն գետնի մակարդակի ցածր է, բայց մետրոյի գովազդները բարձր են, բարձր մակարդակի են։ Այսպես ծանոթությունը կայացավ, մենք սկսում ենք խաղը։ Կարդալու եմ հարցեր, դուք պետք է պատասխանեք մեկ բառով։ Պատասխանում են նա, ով շուտ կսեղմի կոճակը։ Զգուշացնում եմ, որ սխալ պատասխանողը կկորցնի հաջորդ քայլի իրավունքը, եւ այս անգամ մի անակնկալ կա, այս հարցերի մեջ կան թանկարժեք եւ կիսաթանկարժեք հարցեր։ Յուրաքանչյուր հարց 2 միավոր է, բայց թանկարժեք հարցը գնահատվում է 10 միավոր։ 10 միավոր, եթե դուք կարողանաք պատասխանել, կիսաթանկարժեքը 5 միավոր։ Սկսեցինք։ Աշխարհ մտնել։ Ընտրեմ։ Երևալ։ Ոչ։ Աշխարհամուտ։ Ոչ։ Աշխարհ մտնել շատ ավելի ծանոթ է ձեզ բոլորիդ, աշխարհ մտնել նշանակում է ամուսնանալ։ Տեսնում եք ինչ կարևորություն է տրված ամուսնանալուն։ Այսինքն, եթե ամուսնացած չես, դեռ աշխարհ մտած չես։ Երկրորդ հարցը։ Բամբակ դառնալ։ Փափկել։ Ինչպե՞ս։ Փափկել։ Փափկել, ճիշտ է։ Փափկել, հնազանդվել, վերջում սպիտակել նաև։ Սա անմիջապես կապ ունի նախորդ հարցի հետ։ Քրոջ ամուսին։ Խնդրեմ։ Փեսա։ Ոչ։ Բաժանը։ Չէ։ Ոչ։ Քրոջ ամուսինը դա քերայր։ Քերայր։ Քերայրն է, անցած խաղին մենք դա ասել ենք, ուրախալի չեք եղել։ Արմնկակալով աթոռ։ Հասկացա։ Հասկաթոր։ Հասկաթոր, ճիշտ է։ Առանց, ուրեմն, երբ որ չի վառվում ձեր լույսը, մի պատասխանեք։
Այգու խաղողը հավաքելը։ Այգեկուտ։ Այգեկուտ։ Այգեկուտ, ճիշտ է։ Դուք շտապում եք, սեղմ եք նոր, շտապում եք, ճիշտ է։ Ուշադրություն, սա արդեն կիսաթանգարժեք հարցն եմ տալու ձեզ։ Ինչպես է կոչվում հայերեն հողի կոշտը։ Պատասխան չկա։ Հողի կոշտը կոչվում է գուղց։ Գուղց, լսել եք, գիտեք։ Իսկ այժմ թանգարժեք հարցը, տեսեք։ Հիմա դուք պիտի ինձ ասեք, թե ինչպես է կոչվում վրան խոտ բուսած գուղձը։ Ասում եմ առաջին եւ առաջին 3 տարը ԳՈՒՆ, եթե 2 տարը ավելացնեք, կստացվի բար։ Վերջի տարն էլ, նախավերջի տարն էլ եմ ասում, ԳՈՒՆՁ, կմնա ձեզ 1 տար, եթե 1 տար ասեք, ես կասեմ, համարեմ ճիշտ։ Չկա պատասխան։ Ոչ։ Ուրեմն վրան խոտ բուսած գուղձը կոչվում է գունձը։ Հիշենք այդ բառը։ Կարդում եմ հաջորդ հարցը։ Ուրախ լուր բերողին տված պարգևը։ Խնդրեմ։ Ավետ չեք։ Ավետ չեք, ճիշտ է, գեցեք։ Գլխի գցել։ Խնդրեմ։ Հուշել, հասկացնել։ Հուշել, հասկացնել, ճիշտ է։ Պաշտպանվելու համար մեկի վրա հույս դնել։ Ապավինել։ Ապավինել, ճիշտ է։ Լեզուն ատամների տակ պահել։ Ընդհեմ։ Դիմանալ։ Դիմանալ, կարելի է։ Զսպել։ Կարելի է, լռել։ Աչքը արյուն կոխած։ Կատաղած։ Կատաղած, զայրացած, ճիշտ է։ Մարդու մարմինը փտելուց առաջացած մնացորդը։ Ընդհեմ։ Դի։ Դին դերևս փտածը չէ։ Աչյուն։ Մեկ այլ տեղ, ուրիշ տեղ։ Այլուր։ Այլուր, ճիշտ է։ Առաջին ծնված երեխան։ Առաջնեք։ Առաջնեք։ Անդրանիկ։ Դուք ձեր ընտանիքի առաջնեքն եք։ Ոչ։ Իսկ ձեր առաջնեքի անունը ինչ է։ Նարինե։ Նարինե։ Անցնում ենք մեկ հարց, մեկ հանելուկ փուլին։ Հիմա ձեզ համար կարդամ ես մեկ հարց եւ մեկ հանելուկ։ Զգուշացնում եմ, որ այս փուլից հետո քիչ միավոր ունեցողը թողնում է Խաղամբյանը։ Այսպես հարցը։ Քրիստոնեությունը հեթանոսական բազմաթիվ տոներ ընդունեց եւ հարմարեցրեց իրեն։ Հիմա հեթանոսական տոնախմբությունների օրեր, որ քրիստոնեությունը ընդունեց որպես մեծ Պասին նախորդող շաբաթվա տոն, մեծ Պասին նախորդող շաբաթվա տոն։ Ինչ է այդ տոնի անունը։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Ձեզ բոլորիդ քաջ հայտնի տոն է և կասեի սիրելի տոն։ Ընդրեմ։ Զատիկ։ Ոչ, Զատիկը մեծ Պասից առաջ չէ։ Կա պատասխան։ Ընդրեմ։ Տիառնդարաց։ Ոչ, Տիառնդարաց չէ։ Դուք ունեք որևէ տարբերակ։ Ոչ։ Խոսքը վերաբերում է բարեկենդանին։ Թումանյանի բարեկենդանից որևէ տող կարող եք ասել։ Հիշում եք որևէ տող։ Իհարկե։ Ասեք։ Արիկո Եղնու Բրինձը տար։ Արիկո Եղնու Բրինձը տար։ Դու ամուսների վեճ է, որ նրան նրան է անվանում շարշ, նա նրան։ Որ ասում եմ շարշ է, շարշ է։ Շատ լավ, ես այդպես էլ գիտեի, որ այդ պիտի ասեք, շատ լավ։ Ես յուղ, ես Բրինձ։ Ես յուղ, ասա էլ Բրինձը։ Հիմա կարդում եմ հանելուկը։ Երկնքից մի դեսպան իջավ, ուշադիր լսեք, լեզու չունի, հրեղեն ձի էր նստել, հոգի չունի, օրական 2 գառ է ուտում, ոսկոր չունի։ Ունեք 30 վայրկյան մտածելու համար։ Պատկերավոր մտածողություն, չափազանցություն, տեսեք, ժողովրդական հանելուկները դրանցով են հայտնի։ Կարող եմ նորից կրկնել։ Երկնքից մի դեսպան իջավ, լեզու չունի, հրեղեն ձի էր նստել, հոգի չունի, օրական 2 գառ է ուտում, ոսկոր չունի։ Thank you.
Ժամանակը սպառվեց։ Ես ասեմ, որ դա երեխան է, ընդամենը։ Որական երկու գառ է ուտում։ Կրծքերը, հա։ Խոսքը, այո։ Ձրա վերաբերյալ ես մեկ հնդուկ ձեզ ասեմ։ Մի ընկեր մյուսին ասում է։ Մի հանելուկ ասեմ, հանիր, ասի։ Ինչն է ինչը, կանաչ ներկած, պատից կախված և ծվծվում է։ Չգիտեմ։ Ինչն է ձուկը։ Բա ինչու է կանաչ։ Դե իմ ձուկն է, կանաչ եմ ներկել։ Բա ինչու է պատից կախված։ Իմ ձուկն է, պատից եմ կախել։ Բա ինչու է ծվծվում։ Սմետ մեկն էլ ասեցի, որ գլխի չեն գնում։ Հիմա այս հանելուկը բավական նման էր դրա։ Այս փուլից հետո Տիգրանը ունի 6 միավոր, Ալիսան ունի 8 միավոր և Հովանեսը ունի 6 միավոր։ Փաստորեն, ես ասել էի, որ այս տուրից հետո, այս փուլից հետո դուք թողնում եք, մեկը պետք է թողնի խաղամբյոնը, բայց քանի որ երկու հավասար միավորներ կան, միավորներ ունեցողներ կան, ես տալիս եմ 1-11 մետրանոց հարց երկուսիդ, ով որ արագ պատասխանի, Տիգրանին և Հովանեսին, ով որ արագ պատասխանի, նա շահում է։ Ասեք բար, որը սկսվում է կանով և վերջանում կանով։ Կանոնական։ Կանոնական, ճիշտ է։ Այս փուլից հետո Հովանեսը ծավոք սրտի պետք է թողնի խաղամբյոնը, բայց նախքան թողնելը Հովանեսին մեր մրցանակը։ Խնդրեմ մրցանակը։ Հովանեսը ստանում է 9-րդ հրաշալիքի Վաճագան Սարգսյանի 1 խաղագիրք և թերթերի կապուկ։ Հուսով եմ հաջորդ անգամ մենք դարձյալ կհանդիպենք և դուք օգտվելով 9-րդ հրաշալիքի թերթերի կապուկից և խաղագրքում բազմաթիվ խնդուկներից, դարձգրերից, գլուխգործոցներից կկարողանաք ավելի լավ մասնակցել։ Ես նույնպես հուսով եմ։ Հաջողություն ձեզ։ Այժմ անցնում ենք աջուցախ փուլին։ Ձեզ համար յուրաքանչյուրի կարդում եմ 10 բառ։ Դուք ունեք 30 վայրկյան, արագ սեղմելու հաշ չկա այստեղ։ Դուք ունեք 30 վայրկյան, ով որքան հասցնի պատասխանել։ Առաջինը կարդում եմ Տիգրանի բառերը։ Ավազ։ Նավազ։ Ճիշտ է։ Սեղմելու եմ։ Սեղմելու հարկ չկա։ Նենգաբար։ Նենգաբարո։ Ճիշտ է։ Կնություն։ Հաջորդը։ Նկունություն։ Մանվել։ Նմանվել։ Ճիշտ է։ Վեր։ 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 Այո։ Վերք։ Վերք, ճիշտ է։ Արական։ Տարական։ Տարական, շարական, ճիշտ է։ Ժամանակը սպառվեց։ Կարդում եմ Ալիսայի հարցերը։ Արդի։ Բարդի։ Ճիշտ է։ Արոտ։ Կարոտ։ Ճիշտ է։ Կարիչ։ Հաջորդը։ Նկարիչ։ Հանգ։ Հանգի։ Ոչ, նհանգ։ Շարված։ Շարվածք։ Ճիշտ է։ Կկոց։ Հաջորդը։ Մը կկոց։ Արթուկ։ Զարթուկ։ Զարթուկ։ Կարելի է։ Քաջ։ Քաջք։ Ճիշտ է։ Ավարտվեց փուլը, այս փուլից հետո Տիգրանը ունի 16 միավոր և Ալիսան 18 միավոր։ Փաստորեն, մենք հրաժեշտ ենք տալիս Տիգրանին, լավ խաղաց, իմ կարծիքով, բոլորիս կարծիքով լավ խաղաց, բայց խաղում են մեր խաղ։ Խնդրում եմ մրցանակը Տիգրանին։ Տիգրանը ստանում է արդուկ, զարմանահրաշ ֆիզիկա գիրքը և թերթերի կապուկ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Ալիսա, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Առայժմ հաղթանակի համար կհանդիպենք եզրափակիչում։ Շնորհավորենք, ողջունենք։
Խոսում ենք խաղը երկրորդ երյակի հետ։ Մերուշան Խաչատրյան, սարում եմ Երևան պետական համասարանի, Երևան պետական համասարանում 5-րդ կուրս մասնակցությամբ միջազգայնագետ դիվանագետ։ Միջազգայնագետ դիվանագետ։ Շատ լավ, քանի որ դուք դիվանագետ եք եւ միջազգայնագետ, որևէ բան ցանկանում եք ասել հայ ժողովրդին։ Այստեղ ես ձեզ հնարավորություն եմ տալիս 10 վայրկյանի ընթացքում ինչ ցանկություն ունեք, ասեք։ Դա այդ բոլորը ձեզ 3 միլիոն մարդ են այելու, դիտելու, խնդրեմ։ Ցանկանում եմ, որ ապագայում Հայաստանը այնքան զարգանա, որ դառնա եվրոպական պետությունների մակարդակին, Անգլիայի, Ֆրանսիայի նման երկիր դառնա։ Տնտեսապես։ Տնտեսապես, այո։ Իսկ հոգեպես։ Հոգեպես նույնպես առաջընթաց կա եւ հուսով սպասում ենք։ Շատ լավ, Մերուժան։ Խնդրեմ երկրորդ հաղանդյուն։ Հապիկյան Հասմիկ, սովորում եմ Պետական Մանկավարժական Համալսարանի Բանասիրական Ֆակուլտետի առաջին կուրսում։ Հասմիկ, հեշտությամբ ընդունվեցիր բանասիրական։ Այո։ Այսինքն շատ լավ պարապել էիր։ Այո։ Ինչ բառաններից ես օգտվել։ Աճարյան, Աղայան։ Գյուցես։ Իսկ բանասիրական ավարտելուց հետո ինչ ես որոշել դառնալ։ Ցանկանում եմ հրտատեսությունում աշխատել։ Հրտատեսությունում։ Այս դժվարությունները տեսնելուց հետո ցանկանում ես հրտատեսությունում աշխատել։ Շատ համարցակ ես, շատ լավ է։ Խնդրեմ երրորդ հաղանդյուն։ Հարությունյան Գագիկ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը եւ օգտվելով ձեր հրաշալի ծրագրի ուզում եմ շնորհավորել եւ ուզում եմ ողջունել իմ համակուրսեցիներին եւ բոլոր այն տարիների ուսանող բարեկամներին, որոնք նույնիսկ այն դժվարին տարիներին չկորցրեցին իրենց բարոյական նկարագիրը։ Շնորհակալություն, ողջունում եմ։ Սկսում ենք խաղի առաջին փուլը։ Ասեք, մեկ բառով փուլն ենք սկսում։ Պատասխանում է նա, ով շուտ կսեղմի կոճակը։ Սխալ պատասխանողը կորցնում է հաջորդ քայլի իրավունքը։ Հիշեցնում եմ, որ հարցերից մեկը թանկարժեք է, դա 7-րդ հարցն է, 10 միավոր, 10 միավոր եւ մյուսը կիսաթանկարժեք 5 միավոր։ Ես կնշեմ, թե դրանք որոնք են։ Իսկ մնացած հարցերը, հարցերի ճիշտ պատասխանը 2 միավոր։ Այսպես, ուշադրություն։ Շատ խնդրել։ Խնդրեմ, աղաչել։ Աղաչել, աղերսել, ճիշտ է։ Եթե շատ խնդրել եք որևէ բան, պատահել է։ Եթե գաղտնիք չի, ինչ եք խնդրել։ Եվ ու՞մ։ Աստուն եմ խնդրել։ Աստուն եք խնդրել, շատ լավ։ Կարդում եմ երկրորդ հարցը։ Ափին մոտիկ։ Խնդրեմ, ափամերձ։ Ափամերձ, ճիշտ է։ Առափնյա։ Զղճալ արած հանցանքի մեղքի համար։ Խնդրեմ, գարի։ Հոշմանել։ Հոշմանել, ապաշխարել, կարելի է ապաշավել, այո։ Ամեն տարի տեղի ունեցող։ Ընդրե։ Ամենամյա։ Ամենամյա, ճիշտ է։ Ընտանի կենթանի։ Ընդրե։ Կատնասուն։ Ոչ։ Ընտանի կենթաններին անվանումն է ընդհանրական անասուն։ Կարծում եմ կիսաթանկարժեք հարցը։ 5 միավոր կվաստակեք, եթե ճիշտ պատասխանեք։ Աղալու համար պատրաստված հացահատիկ։ Զավար։ Զավար, ոչ։ Կա ուրիշ տարբերակ։ Աղալու համար։ Աղալու համար պատրաստված հացահատիկ, չկա։ Աղուն։ Աղուն, ճիշտ է։ Գեցեք։ Գագի կվաստակեց 5 միավոր։ Այժմ թանկարժեք հարցը։ Ինչպես է կոչվում սիսերի կճեպը։ Խնդրեմ, տարբերակ։ Ես ձեզ համար ասում եմ առաջին երկու տառը եւ վերջին երկու տառը դարձյալ։
մնում է մեկ տար, ընդամենը մեջտեղի տարը, եթե կարողացակ ասեք։ Բերը, առաջին տարն է, բերը եւ վերջին երկու տարը, ուկը, ձեզ մնում է միայն գուշակել մեջտեղի տարը։ Բերը, ուկը, մեջտեղի տարը, եթե ճիշտ գուշակեք, կվաստակեք։ Խնդրեմ, բրուցք։ Ոչ։ Ամեն մեկը մեկ հնարավորություն ունեք։ Բերգուկ։ Չկա, ոչ, այդպես չէ։ Հասմիկ, ունեք տարբերակ, չունեք։ Բառն է բրջուկ։ Ուրեմն մի բառ սովորեցինք։ Հաջորդ հարցն եմ կարդում։ Աչքը դեռ չթարթած։ Խնդրեմ, Գագի։ Ակնթարթ։ Ոչ։ Կա պատասխան։ Անթարթ։ Ոչ։ Աչքը դեռ չթարթած նշանակում է իսկույն, անմիջապես, ակնթարթորեն։ Հաջորդը, գլխի ընկնել։ Կռահել։ Կռահել, ճիշտ է։ Անհասկանալի բացատրության կարոտ բան։ Պատասխան չկա, առեղծված անելուկ, պետք էր գլխի ընկնել։ Բերանը բան գցել։ Ուտել։ Ուտել, ճիշտ է, ուղակի իմաստով ուտել, փոխաբերական իմաստով կարելի ասել կաշառել։ Ընդունում եմ։ Գործը տանուլ տալ։ Խնդրեմ, Գագի։ Ծախողել։ Ծախողել, ճիշտ է։ Մեկին մեղադրել, բանավոր կամ գրավոր բողոքել մեկի դեմ։ Խնդրեմ, Գագի։ Անբաստանել։ Անբաստանել, ճիշտ է։ Ոչ կրոնական։ Խնդրեմ, աշխարհիկ։ Աշխարհիկ, ճիշտ է։ Եվ վերջին հարցը։ Արևահայաց կող։ Խնդրեմ, արևկող, արեգունի։ Արևկող, արեգունի, շատ ճիշտ է։ Այս փուլից հետո Գագիկ ունի 15 միավոր, Հասմիկը 6 միավոր եւ Մերուժանը 4 միավոր։ Պետք է ավելի աշխույժ լինել Մերուժան, որովհետեւ վտանգավոր է արդեն։ Անցնում ենք մեկ հարց, մեկ անելուկ փուլին։ Կարդում եմ հարցը։ Ուշադրություն։ Հայերն ինչպես են անվանում պաշտպանության ու հետախուզության համար զորքից առաջ ուղարկվող փոքրիկ ջոկատին։ Առաջապահ։ Ընդունում ենք առաջապահը։ Կա ավելի լավ եւ հին ընտիր բառ, դա դետք բառն է։ Դիտել, այսինքն այն խումբը, որը գնում է եւ դիտում։ Մի խոսքով, ընդունում ենք աշխարհը առաջապահ։ Գիտեք, այժմ հանելուկ փուլը։ Հանելուկ փուլից հետո ամենաքիչ միավոր ունեցողը թողնում է խաղամբյոնը։ Մերուժան, հատկապես ձեզ վերաբերվում, որովհետեւ դուք ունեք ընդամենը 4 միավոր։ Եթե ճիշտ պատասխանեք, հնարավոր է, որ շտկեք ձեր մրցավիճակը։ Կարդում եմ հանելուկը։ Գնաց ես դու մահճակալին, վերմակ, ներքնակ ու բարձ ունես, 5 տարանի մի փափուկ բառ քնքուշ ու հեզ գգվել է քեզ, մի տար փոխիր այդ բառի մեջ եւ շամբուտում կհայտնվես, որ բառն է քնքուշ եւ հեզ հպվել ձեզ։ 30 վայրկյան ունեք մտածելու համար։ Խնդրեմ, Գագի։ Բարձ, հա։ Ոչ, 5 տարանի բար, 5 տարանի բար։ Մյուս երկուսը կարող են մտածել տարբերակ։ Պիտի իջել շամպուտը, ինչ է։ Շամպուտից գնալ դեպի ժամանակը սպառվեց։ Եթե դուք քնած եք մահճակալին, վերմակ, ներքնակ եւ բարձունեք, ի՞նչն է դա։ Մահիճը։ Ես նույնիսկ ուշեցի, մահճակալ, մահիճ։ Մահիճի մեջ փոխում եք մեկ տար, դառնում է ճահիճ։ Ճահիճն էլ շամբուտն է։ Բարձ ընդիրեր։ Մի խոսքով, ոչ ոք միավոր չստացավ։ Եվ Երևանի պետական համալսարանի 5-րդ կուրսի Մերուժան Խաչատրյանը, միջազգայնագետ եւ դիվանագետ, ստիպված պետք է թողնի խաղամբյոնը։ Մեր մրցանակը Մերուժանին։
Գերուժանը դարձյալ ստանում է խաղագիրք եւ 9-րդ հրաշալիք թերթերի կապուկ։ Խաղագրքում դարձյալ կրկնում եմ, կա բազմաթիվ խաղեր, գլուխ կոտրուկներ, նույնը թերթում կարող եք ուսումնասիրել ազատ ժամանակ եւ մասնակցել հետագա մեր խաղերին։ Հաջողություն։ Անցնում ենք խաղի հաջորդ փուլին, աջուձախ փուլին։ Յուրաքանչյուրիդ համար կարդում եմ 10 բառ, 30 վայրկյանում ով որքան հասցնի պատասխանել։ Առաջինը կպատասխանի Հասմիկը։ Նոթագրել։ Հաջորդ։ Անոթագրել։ Վարաբաժին։ Հաջորդ։ Ավարաբաժին։ Եռացնել։ Ուշել չի կարելի։ Եռացնել։ Վերած։ Հաջորդ։ Հաջորդ։ Ջերացնել, հեռացնել։ Ջերասար։ Բարդը։ Հաջորդ։ Հաջորդը ջերասար։ Սարսափել։ Սարսափելի։ Սարսափելի, ճիշտ է։ Երկու միավոր վաստակեցիք այնուամենայնիվ։ Ինչպես տեսնում եք, Հասմիկ ունի 13 միավոր, իսկ Գագիկը 15 միավոր։ Թվում է, թե անիմաստ է խաղը շարունակել, բայց այս միավորները պետք են գալու եզրափակիչին։ Այդ պատճառով ես կարդում եմ Գագիկի հարցերը։ Առաջինը՝ Կնագետ։ Ակնագետ։ Ճիշտ է։ Արևագիր։ Արևագիր։ Ճիշտ է։ Կնասեր։ Կարող եք ասել հաջորդը։ Անցան։ Ակնասեր։ Հերացում։ Հերացում։ Ճիշտ է։ Պաս։ Սպաս։ Ճիշտ է։ Ազազել։ Գազազել։ Ճիշտ է։ Ելուն։ Ելուն։ Ելուն ին։ Անցան։ Անցան ելուն դ։ Ճրագ։ Ճրագու։ Ճրագու, ճիշտ է։ Ժամանակը սպառվեց։ 27 միավորով հաղթեց Գագիկը։ Ողջունենք։ Որքան էլ ցավալի Հասմիկ, դու շատ գեղեցիկ ժպտում ես, բայց պետք է թողնես խաղամբյոնը։ Խնդրում եմ Հասմիկին մեր նվերը, մրցանակը։ Հասմիկը ստանում է արդյունք, ֆիզիկայի զարմանալի ֆիզիկա գիրքը եւ թերթերի կապուկը։ Հաջողություն եմ ցանկանում։ Գագիկ, դուք հասակ եզրափակիչ, շնորհավորում ենք բոլորս եւ ողջունում։ Հաջողություն եմ ցանկանում։ Այժմ խաղ դահլիճի հետ։ Ես ձեզ կարդում եմ մեկ հարց, տեսնեմ ով շուտ կարող է պատասխանել այդ հարցին։ Հարցը մարզական մեկ տերմինի մասին է, մեկ եզրի մասին։ Այս բառը հայերենում շատ տարածված բառ է, սպորտի տեսակ է նշանակում, իրականում սա մի բացականչություն է, այն էլ ֆրանսերեն, որը նշանակում է բռնեցեք, որսացեք։ Որ բառի մասին է խոսքը։ Ձեն մի րոպե։ Վազի։ Ոչ։ Ոչ։ Ջուդո։ Ոչ։ Խնդրեմ։ Գոլ։ Ինչով է գիմնավ։ Ոչ, մի րոպե։ Խնդրեմ։ Թենիս։ Թենիս, կեցցե սպստիկ։ Դա ֆրանսերեն բառ է, իսկապես թենիս։ Տեսնում եք, բացականչությունը կարող է նշանակել մեկ ամբողջ սպորտ։ Այդպես հայերենում կար մեկ բառ շերաս։ Տեսեք, թե բարերը ինչ կարող են դառնալ։ Կար մեկ բար շերաս, որի վերջի սայի վրա բութ էին դրել, եւ հետագա գրիչները արտագրելով դարձել էին շերամ։ Այսպիսով մենք ունենք շերամ բարը։ Համեցիր այստեղ։
Անունդ ինչ է? Նարեկ։ Նարեկ, սովորում ես? Այո, 4 դասանում։ Որ դպրոցում? 199։ Դա ինչ դպրոց է, որտեղ է գտնվում? Դավթաշենի։ Դավթաշենում, հրաշալի կադրեր է տալիս Դավթաշենի 199 դպրոցը։ Ողջունում ենք նորից։ Այժմ Նարեկին մեր մրցանակը, խնդրում եմ մրցանակը։ Նարեկը ստանում է բավականաչափ մրցանակներ, չեմ թվարկում։ Կեցես Նարեկ, շնորհավորում եմ։ Այժմ մեր բոլորի կողմից սիրված շուտասելուկը։ Տեսնենք, թե այս անգամով ավելի արագ և ճիշտ կարսի։ Հիմա կփորձեմ ես ասել սկզբում։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Կրկնում եմ, չես ուզում ցրիչի չորացած չրից։ Ո՞վ կարող է ասել։ Առաջինը, ո՞վ է ուզում։ Ուզում եք։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Ավելի արագ խնդրում եմ։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Լավ էր, բայց էլի արագ չէր։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Օ՜, ուզում եմ, ուզում եմ։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Բարերը պարզ չէին, լավ էր։ Չես ուզում ցրիչի Նորից։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Չ-չ-չ-չ-չ-չ-չ, չեղավ։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Դու առաջում լավ ես ասում։ Ուրիշ ցանկացող այս կողմն էլ նայենք եւ կվճռենք բոլորս։ Տեսնենք։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Ում։ Նորից։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Չէ, չեմ ուզում, քիչ էր, քիչ էր։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Ավելի արագ։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Լավ էր, լավ էր։ Եվս մեկ հոգի։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Մի անգամ էր։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Լավ էր, շատ լավ էր, կեցեք։ Եվս մեկին։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Ոնց որ թե ասես, չես ուզում մի ուզի։ Լավ էր։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Շատ լավ էր։ Հիմա ես դարձյալ ասողները շատ էին եւ բոլորը լավն էին, չգիտեմ ճիշտ ասած ում տանք մեր մրցանակը։ Արի այստեղ։ Այո, մեկը դու։ Չէ։ Եվ այստեղից։ Ո՞, հա, մեկը եկեք, հա։ Հիմա նորից մենք մեր արագ խոսելու եւ վաժ արտասանելու կարողությունները կփորձենք։ Խնդրում եմ առաջինը։ Չես ուզում ցրիչի ծրված։ Ահա։ Աթեն մոտահապես կրաում եք ով արդեն, չէ՞։ Նորից։ Չես ուզում ցրիչի չորացած չրից։ Գեցես, տափարում ենք։ Անունդ ինչ է։ Վահագն։ Վահագն։ Գիտես Վահագն ինչ է, ում անունն է եղել։ Ում։ Արեգ, Արևի Աստված։ Հայոց, Հայոց Արևի Աստված։ Ինչ մականուն ունեցել է։ Միշապակող Աստված։ Վահագն, ճիշտ է, գեցես։ Շնորհավորում ենք Վահագին եւ մրցանակը խնդրում եմ։ Վահագը ստանում է այս գեղեցիկ խաղալիքը, գեցես Վահագ, չնայած արդեն դու մեծ ես, հա, զարմանարաշ ֆիզիկա գիրքը, կարող ես կարդալ, ստանում է խաղուպար, խաղուպարի աշխարհ գիրքը եւ խաղագիրք, որի մեջ կան շատ գլուխ կոտրուկներ։ Դու ծանոթ ես այս գրքին։ Այո։ Սիրում ես։ Այո։ Լավ գիրք է, ինչ կա մեջը, ինչ որևէ բան սովորել ես։ Այո։ Ինչ։ Հայերեն բառեր։ Միայն հայերեն բառեր։ Ոչ։ Նաև գլուխ կոտրուկներ, խաղեր։ Գեցես, նորից ողջունում ենք Վահագին։
Հիշում ենք 9-րդ հրաշալի հեռուստախաղի եզրափակիչ փուլը։ Հիշում ենք դարձվածներ փուլը։ Մենք բազմիցս այստեղ անդրադարձել ենք հայոց լեզվի դարձվածներին։ Հայերենի այդ անսպառ գանձարանին։ Սրտներս 7 թիզ արած խաղացել ենք։ Հաղթողի սիրտը հովացել է, պարտվողի սիրտը կտրատվել։ Այժմ դարձվածներ սիրտ թեմայով։ Սկսում ենք, առաջինը կսկսի դարձվածներ ասել Հարությունյան Գագիկը, խնդրեմ։ Սիրտը հովանալ։ Սիրտը ճաքել։ Սիրտը ահանգնել։ Սիրտը պատրվել։ Սրտին խոսք հասկացնել։ Սրտապատառ լինել։ Սիրտը շահել։ Սրտի սառույցը շարժել։ Սիրտը բաց անել։ Սիրտը սեր ընկնել։ Սրտից դեն նետել։ Սրտից հանել։ Առուցի սիրտ ունենալ։ Սիրտը մի բուր լինել։ Սիրտը փորն ընկնել։ Սիրտը աշխարհի չափ լայն է։ Սիրտը պայթել։ Սիրտ տալ։ Սիրտ առնել։ Սիրտը շահել։ Սրտից պոկել։ Սիրտը կտոր-կտոր լինել։ Սրտից արյուն կաթալ։ Սիրտ սրտի տալ։ Սրտում ոչինչ չունենալ։ Սիրտը մաքուր լինել։ Փոքր սիրտ ունենալ։ Մեծ սիրտ ունենալ։ Ճիշտ է։ Սիրտը ահագնանալ։ Սիրտը բացանել ամեն մեկի առջև։ Լայն սիրտ ունենալ։ Սիրտը հույզով լի լինել։ Խինդով լի սիրտ։ Սիրտը աշխարհի չափ մեծ։ Սիրտը շահել։ Ասված է։ Ասվել է։ Սիրտը խոցել։ Ավարտվեց։ Այս փուլում հաղթեց Բամբիոն, Ալիսան հաղթեց այս փուլում։ Պետք է խոստովանել, որ երկու մասնակիցներն էլ այսքան ժամանակվա մեր խաղի մեջ ամենաուժեղն էին դարձվածների առումով։ Գրեթե անընդհատ ասացեցին դարձվածներ, ես շնորհավորում եմ, շատ լավ խաղեր, շնորհակալություն։ Այս փուլից հետո Ալիսան ունի 23 միավոր և Գագիկ 27 միավոր։ Շատ համար պայքար են տանում, երկուսի միջև և հույսով եմ խաղը շատ ավելի հետաքրքիր կլինի։ Այժմ սկսում ենք եզրափակիչի վերջին փուլը։ Յուրաքանչյուր խաղացողի տրվում է 1.5 րոպե և կարդալու եմ հարցեր։ Յուրաքանչյուր հարցի ճիշտ պատասխանն է 2 միավոր կամ 1 թանկարժեք հարց 10 միավոր և 1 կիսաթանկարժեք հարց 5 միավոր։ Առաջինը կարդում եմ Ալիսայի հարցերը։ Եթե չեք կարող պատասխանել, ասեք հաջորդը։ Առաջինը, ասեք ձայնավոր բառի հականիշը։ Բաղաձայն։ Ճիշտ է։ Քրիստոնեական եկեղեցու գլխավոր պաշտամունքային արարողությունը։ Պատարագ։ Ճիշտ է։ Թույն, որը սպանում է ձիուն, բայց մարդուն ոչ։ Նիկոտինը։ Ճիշտ է։ Շունը քարքցողին չի կծում, ի՞նչն է կծում։ Չեմ կարող ասել։ Քարն է կծում։ Թանկարժեք հարցը։ Վանահայր Շիրակի դպրևանից անվանվել է մեծ ճգնավոր, որովհետև 7 անգամ տեսակցել է Քրիստոսի հետ։ Անունը նշանակում է թագավոր։ Հունարենը։ Կարող եք ասել հաջորդը, տեսեք։ Հաջորդը։ Բարսեղն է։ Մեր շուրջը լեզուներ նորուհին, մեր շուրջը խոսում են այլորեն, եկ խոսենք եղբայրին։ Հայերեն։ Հայերեն, ճիշտ է։ Հայոց թագավոր, անունը նշանակում է Տիր Աստծո տված։ Հայոց մեջ մտցրեց քրիստոնեությունը։ Տրթատ։ Տրթատ, ճիշտ է։ Որն է մենթալիտետ բառի հայերեն համարժեքը։ Մտածելակերպ, խելք, հոգեկերտվածք։ Հոգեկերտվածք։ Կարելի նաև հոգեկերտվածք, մտածելակերպ։ Ընդունում ենք պատասխանը։ 7 վարդապետ մի աղջիկ կնքեցին, անունը դրեցին։ Չէ ուշել դահլիճից։ Կայանը։ Ոչ, անունը դրեցին Կիրակոս։
Կիսաթանկարժեք հարցը։ Փեսայի չամուսնացած ընկերներից յուրաքանչյուրը ինչպես է կոչվում։ Ազապ։ Ոչ, Մակար։ Ջրից ինչպես կստանանք կրակ։ Մեկ տար փոխելով։ Ճրակ։ Ոչ, ջուր, հուր։ Հուր կրակ։ Երուսաղեմ ուխտի գնացած Քրիստոնյան ինչպես է կոչվում։ Մահտեսի։ Ճիշտ է։ Միջնադարյան հայրենների հեղինակը։ Քուչակ։ Ճիշտ է։ Որն է սլալոմ բարի հայրեն համաժեքը։ Վոլորա վայրեջք, բեկասահք, վոլորասահք։ Վոլորասահք։ Վոլորասահք, ճիշտ է։ Ամուսիններից որևէ մեկի խորտ տղան։ Տղա տղացեղ։ Տղացեղ, ճիշտ է։ Այսպիսով դուք ունեք այժմ 43 միավոր։ Կարդում եմ Գայկի հարցերը։ Գեցեք, լավ պատասխանեցիք։ Ասեք չապացո բարի հականիշը։ Ոչ չապացո։ Ժխտականով չի կարելի։ Արցակ։ Արցակ։ Միավոր չեք ստանում։ Եկեղեցու օրհնացած։ Մշխար։ Ճիշտ է։ Աշնան ծառերից թափված տերևներ։ Խաշամ։ Խաշամ, խազալ, ճիշտ է։ Որն է զնմանին սիրողը։ Զնմանը։ Նմանն է, ճիշտ է։ Թանկարժեք հարցն եմ կարդում։ Ինչպես է կոչվում մորթը, կաշին դաբաղող արեստավորը, մասնագետը։ Կաշեգործ։ Ոչ, դաբաղող, հատկապես դաբաղող։ Կաշեգործ ընդհանուր անվանում է։ Կարող եք ասել հաջորդը։ Հա, հաջորդը։ Հաջորդը։ Դա աղաղորդ։ Տղաս, լեզուն հայկական մեր ամրոցն է անառիկ։ Զոր քար առ քար կերտեցին մեր ովքեր։ Հայրերը։ Ոչ, պապերը դյուցազուն։ Հայոց Աստվածուհի դուստր Արամազդի նշանակում է անբից անարատ։ Անահիտ։ Ճիշտ է։ Որն է պոպուլիզմ բարի հայրեն համարժեքը։ Ժողովրդային, ժողովրդավարական, ժողովրդային։ Ժողովրդավարականը դա դեմագոգիան է։ Ժողովրդավարային։ Դեմոկրատիան է, ամբոխա հաճույքի։ Ամբոխային։ Լավություն արա ջուրը գցի, ձուկը չիմանա, ով կիմանա։ Մարդը։ Ոչ, Աստված կիմանա։ Կիսաթանկարժեք հարցը։ Արագորեն պտտվող սարք, որի պտտման առանցքը անփոփոխ է մնում, ինչպես էլ որ փոխվի սարքի դիրքը։ Հաջորդը։ Հոլակ։ Կճղակը ինչպես դարձնենք ձուկ։ Կողակ։ Կողակ, ճիշտ է, մեկ տարի կփոխենք, դառնա կողակ։ Սանձի այն մասը, որը դնում ձիու բերանը։ Երասան։ Դա ամբողջ սանձն է, երասանը։ Այն մասը, որը դրվում է ձիու բերանը, անմիջապես։ Անցանք։ Դա կոչվում է լկամ։ Առավոտ լուսոյի հեղինակը։ Ներսես շնորհալի։ Ճիշտ է։ Որն է սինխրոն լողի հայրեն համարժեքը։ Համալող, գեղալող, զուգալող։ Համալող։ Ոչ, գեղալող։ Այսպիսով, այս փուլից հետո Ալիսան ունի 43 միավոր և Գագիկը 39 միավոր։ Շնորհավորում ենք Ալիսային։ Գեցեք Ալիսա, գեցեք Ալիսա, դուք շատ լավ խաղացիք և դարձաք 9-րդ հրաշալի հեռուստախաղի հաղթողը։ Ողջունում ենք նորից։ Ինչպես նաև ողջունում ենք Գագիկին, որը շատ լավ պայքարեց, հասավ եզրափակիչ և վերջում ցավալիորեն պարտվեց, բայց խաղը մնում է խաղ։ Շնորհակալություն և Գագիկին մեր մրցանակները։ Խնդրում եմ մրցանակները։ Գայկը ստանում է ձայնագրիչ, ժամանարաշ ֆիզիկա գիրքը, 9-րդ հրաշալիքի թերթերի կապուկը և խաղագիրքը։ Պան Սարգսյան, կարելի է ես իմ խոսքն ասեմ։ Խնդրեմ, խնդրեմ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել խաղի բոլոր կազմակերպիչներին, հատկապես ձեզ, նկարանող ռեժիսորին և իմ մրցակիցներին, ու ձեզ սիրելի հանդիսատես ու սիրելի հերոստադիտող։ Եվ կուզենայի շնորհակալություն հայտնել այն բոլոր մասնակիցներին, որոնք մինչև այսօր մասնակցել են, և ուզում եմ դիմել իմ ծննդավայրի, Գյումրիի բնակիչներին, որ օրինակ վերցնեն հրազդանցիներից ու գան ու մասնակցեն այս հրաշալի խաղին։ Շնորհակալություն։ Այժմ մեր մրցանակները հաղթողին, Ալիսային։ Ուզում եմ մրցանակները։ Ստանում է մրցանակ ձայնագրիչ և Մետրո Դիզայն գործակալության կողմից իր նվերը։ Խնդրում եմ
Ի լրում են այս մրցանակների եւ 9 հրաշալիքի սահմանած մրցանակների խաղագրքի եւ թերթերի կապուկի քաղաքապետարանի քաղաքի կառավարման համակարգերի գիտահետազոտական կենտրոնի կոմպյուտերային համակարգչային ուսուցման դասընթացների կողմից նվիրում ենք մեկ անդորագիր ձեզ, որով դուք լրացնելով այստեղ ձեր անուն ազգանունը կամ ձեր ցանկացած որևէ անուն ազգանուն դուք կարող եք անվճար մասնակցել համակարգչային դասընթացների, որտեղ ուսուցանվում են MS-DOS, Windows համակարգեր, Norton, Word, ծրագրային թաղանթները եւ խմբագրիչները։ Դասընթացի տևողությունը 1.5 ամիս է, շաբաթը 3 անգամ եւ ավարտելուց հետո 2 շաբաթ ամենօրյա անվճար գործնական պարապմունքներ։ Հեռախոսներ 56 54 75 եւ 58 51 20, հասցեն Գրիգոր Լուսավորչի 13։ Շնորհավորում եմ։ Ես ուզում եմ իմ կողմից շատ ջերմ շնորհակալություն հայտնել ձեզ։ Դուք պարզապես համարվում եք այսօրվա ժամանակներում ամենամեծ սրտիտեր անձնավորությունից, այսպես կասի, որովհետև անմնացորդ նվիրումով դուք կարողանում եք այսքան մեծ լսարանի հարգեսրանով չի սահմանափակում ընթերցողների լայն շրջանակներին ամենօրվա հոգսերից կտրել եւ տալ այնպիսի մի հոգեկան մեծ բավարարվածություն, որ երևի թե հարյա հազար ու մի գիրք թերթելով դա չես կարող լցնել։ Շատ շնորհակալություն։ Այս թերթը համարում եմ իմ ընտանիքի լավագույն ընկերը։ Ես ամուսինս աղջիկներս, նույնիսկ իմ հինգամյա տղան փորձում է ինչ-որ ձևով մասնակից լինել այդ թերթի լրացմանը։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ողջունում ենք, ողջունում ենք։ Այս մրցանակները դուք իրավամբ եւ շատ համոզիչ հաղթեցիք, հաղթանակ, հաղթանակը զրանք ձերն են։ Հիմա ձեզ ես առաջարկում եմ վերջնախաղ։ Վերջնախաղում դարձյալ ձեզ ծանոթ գլուխ կոտրուկներ պիտի լինեն։ Եթե կարողացաք այդ գլուխ կոտրուկը լուծել, դուք կարող եք ստանալ մեր մրցանակները, անակնկալ մրցանակներ։ Այդ մրցանակները ես կասեմ, թե ինչ են։ Այժմ տեսնենք, դուք ցանկանում եք մասնակցել վերջնախաղին, թե ոչ։ Եթե վերջնախաղում պարտվեք, բնականաբար կորցնում եք այս մրցանակները։ Ինչ կարծիք եք, ցանկանաք, թե ոչ։ Ինձ թվում է, ես հրաժարվում, ապա մեր մետրո դիզայնի աշխատակիցները երևի կվիրավորվեն, թե ես այսօր չմասնակցեմ։ Շնորհակալություն լավ խաղի համար, Ալիսա, այդուամենայնիվ ես ուզում եմ ձեզ տեղյակ պահել, թե դուք ինչից զրկվեցիք, մեղմ ասած։ Դուք կարող եք շահել ձայնագրիչս, կարող եք շահել հեռուստացույց և կարող եք շահել Հայ Կուրորտ խորհրդի կողմից մեզ տրամադրված ուղեգիրը՝ Ջերմուկ առողջարան 18 օրով։ Հայ Կուրորտ խորհուրդը Արզնիի, Ջերմուկի, Սևանի, Ծաղկաձորի, Վանաձորի, Հանքավանի, Լոռիի, Հանգստյան տների եւ առողջարանների բազմաթիվ հրաշալի ուղեգրեր ունի, որտեղ դուք կարող եք ստանալ համալիր բուժում եւ լավ հանգստանալ։ Ուղեգրերը կարող եք ձեռք բերել Խանջան 13, Խանջան 13, 9-րդ հայք, Հայ Կուրորտ խորհրդից։ Շնորհակալություն։ Ալիսա, այդուամենայնիվ դուք մնում եք 9-րդ հրաշալիքի հաղթողը, նորից շնորհավորում ենք, նորից ողջունում։ Ավարտվեց 9-րդ հրաշալիք հեռուստախաղը։